Հիմա էլ ասում են կառավարությունը թունավորում։ Պատասխանատու ասում եմ իմ ընտանիքի բոլոր անդամները, բացի մանկահասակ երեխաներից, բոլորը պատվաստված են։ Ընդ որում պատվաստվել ենք տարբեր պատվաստանյութերով։ Այսինքն մեկից չենք պատվաստվել, որ չստացվի, որ տենց կա լավը, որը տենց այսպես ասած էլիտար շրջանակները դրանով պատվաստում են ժողովրդին անվորակը թողնելով։ Էլ տենց բաներ չլսեմ, ես հատկապես կառավարության նիստում ինչ որ արդարացումներ, որ ինչ որ մարդիկ խանգարում են, ես ենան ոչ մեկ չի կարա մեզ խանգարի։ Գնացեք եւ իմ նառարը ձեր դրած խնդիրները լուծեք։ Արդարադատության նախարարություն, ոստիկանություն, աշխատակազմ, չասեք ինձ։ Երեք թիվ եք տվել, որ 6000 մարդ պատվաստվել։ Հա երկրորդը ազգային անվտանգության ծառայությանը եւ ոստիկանությանը։ Եթե պետք է կեղծ պատվաստումների մասին ես էլ ահազանգ չլսեմ։ Ձերբակալեք, կալանավորեք այդ բժիշկները, ովքեր որ օգտվում են առիթից չպատվաստելու մարդկանց եւ պատվաստանյութը փչացնելու համար։ Շատ խիստ միջոցներ ա պետք ձեռնարկել։ Ես գլխավոր դատախազին եմ դիմում նաև մեր քնչական մարմիններին։ Կառավարությունը չի կարող գանստի ասի, վայ խանգարում են մեզ պատվա, ով ա խանգարում։ Չլսեմ մյուս անգամ այս դահլիճում, եւ ընդհանրապես մեր եկեք կզեկուցեք միայն, որ խնդիրներ լուծված են։ Ինչի է տակրում, ով ա խանգարում, ինչ ոչ մեկ չի կարող մեզ խանգարել։ Գնացեք լուծեք այդ խնդիրները։ Հետևաբար դնում եմ քվեարկության հարց, ովքեր են դեմ որոշման ընդունմանը։ Դեմ չկա որոշումն ընդունված։ Տանի հարաբերության 2021 թվականի պետական բյուջեի օրենքում վերաբաշխում կատարելու մասին հարցը եւ առողջապահության նախարարությանը գումար հատկացնելու մասին։ Զեկուցող առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյան, խնդրեմ Տիկին Ավանեսյան։ Շնորհակալություն մեծ արգով վարչապետ, հարգելի գործընկերներ, նախագծով առաջարկվում է լրացուցիչ 2 միլիարդ 365 միլիոն դրամ հատկացնել առողջապահության նախարարությանը, որը պետք է ուղղվի հանրապետությունում կորոնավիրուսային վարակի կանխարգելման, վերահսկման, բուժման եւ այլ համալիր միջոցառումների շրջանակներում անհրաժեշտ ծախսերը իրականացնելու համար։ Ինչպես տեսնում ենք, կառավարությունը ստանձնելով իր պարտավորությունները քաղաքացիների առջև ամբողջությամբ հոգում է կորոնավիրուսային վարակով հիվանդ քաղաքացիների բուժման ծախսերը, եւ իհարկե շատ մենք ուրախ կլինեինք, որ այս միջոցները ուղղվեին այլ կարիքների բավարարմանը, այլ հիվանդությունների բուժմանը, որովհետեւ եթե մենք բավարար չափով պատվաստման գործընթացը ուրեմն իրականացնենք եւ իրականացնենք, պետք է որ նման գումարների ծախսման կարիք չունենանք։ Եվ այս համատեքստում պետք է նշեմ, որ արդեն 20 բժշկական կազմակերպություն ընդգրկված են կովիդով պացիենտների ուրեմն բուժման գործընթացում, եւ ընդհանուր առմամբ 2226 մահճակալ այս պահին զբաղված է, եւ ասեմ, որ այս պահին առկա ուրեմն ակտիվ դեպքերի մեջ ընդամենը, որը 14000-ից ավել է, ընդամենը 176 հոգի ունենք, ովքեր որ հիվանդանոցային բուժման կարիք ունեն, պատվաստված լինելով հանդերձ։ Սա ինչ է ցույց տալիս, որ ուրեմն պատվաստումները կանխում են հիվանդացության ծանր, ծայրահեղ ծանր ընթացքները, եւ բեռը հոսպիտալացման առողջապահական համակարգի վրա ուրեմն չի գոյանում։ Պետք է ասեմ, որ այո, պատվաստման գործընթացը ակտիվություն եւ տենդենց մեծացման մենք ունենք, բայց սա բավարար տեմպ չէ, եւ ցավոք սրտի դեռ կան որոշ այսպես անձինք, ովքեր որ չարամտորեն վնասարարությամբ են զբաղված եւ անընդհատ խաթարում են
ուրեմն այն ինֆորմացիոն դաշտը, որը որ ուրեմն մեր քաղաքացիներին շփոթության մեջ է գցում եւ անհիմն վախեր են ներշնչում։ Ես ուզում եմ հայտարարեմ, որ նման գործնայությամբ զբաղվողները իսկապես պատասխանատվության մեծ բաժին ունեն, օրինակ 3 էլ գրանցված 26 մահերի ուրեմն համար։ Եվ պետք է նշեմ, որ եվրոպական երկրներ, ասիայի շատ-շատ երկրներ արդեն պատվաստումները հասցրել են 90%-ի։ Ուրեմն հարց է ցակում, ինչու՞ն է խնդիրը, ինչի դեմ են պայքարում այս անձինք եւ ինչի ինչ շահեր ունեն հետապնդելու, որպեսզի Հայաստանում հնարավորինս դանդաղի պատվաստումային գործընթացը։ Պետք է ուրեմն նշեմ, որ Հայաստանում առկա են պատվաստանյութերի, ասեմ ինչ շահ ունի, մենք կարող ենք հետ գնալ, տեսնել այդ մարդկանց քարոշությունն ինչ է։ Սկզբից, երբ որ Հայաստանի Հանրապետությունում սկսեցին մարդիկ կորոնավիրուսից մահանալ, նրանք ինչ էին անում, ամեն օր այդ մահերը վերցնում էին եւ քաղաքական շարժման առարկա դարձնում։ Նրանց պետք է որ հնարավորն է շատ մարդ մահանա, որպեսզի ասեմ, որ կառավարությունը չի կարողանում կորոնավիրուսի դեմ պայքարել։ Էս է նրանց ուզածը։ Եվ հետևաբար, բայց մենք պետքա բան չանենք, ինչ ենք ընդհանրապես բողոքում, որ ինչ-որ մարդիկ ինչ-որ բան են անում։ Կա հստակ պետության պարտավորություն, վարչական լծակները գործադրեք, պետքա պատվաստումը գնա առաջ։ Եվ կներեք, ես առողջապահության նախարարությունից չեմ ուզում լսեմ բողոք, որ խանգարում են պատվաստման գործընթացներին։ Պետությունը ունի իր բոլոր լծակները, ընդունել անհրաժեշտ իրավական ակտեր, եթե անհրաժեշտ է ընդունել օրենքներ եւ գնալ իրականացնել պատվաստման գործընթացը։ Եվ ես հակառակը ասեմ, ես այսօր տեսնում եմ, որ շարժում է ձևավորվում Հայաստանում, ես չգիտեմ ինչքանով այդ մարդկանց ասած արդարացի, բայց հակառակն էլ կա, ասում են, ինչի պետք է հարկատուները, հիմա մենք այսօր ևս 2.4 միլիարդ դրամ ենք հատկացնում կորոնավիրուսի պատվանի այդ առողջապահական ծախսերի համար։ Օրինակ հիմա ես նկատում եմ, որ մարդիկ կան շարժում են սկսում, ասում են վճարովի դարձրեք կորոնավիրուսից բուժումը։ Ինչի պետք է մենք վճարենք հարկեր, որ մարդիկ չպատվաստվեն, եւ գնա մենք լրացուցիչ պետական էս կարող էր օգտագործվել այս գումարը դպրոցների համար, էս կարող էր սոցիալական կարիքներ հոգալու օգտագործվել, հազարու մի ծախսի վրա կարար օգտագործվել։ Դեն շարժում էլ ասկսվում եւ ես կանխատեսում եմ, որ այդ մարդկանց ձայնը ավելի բարձր է հնչելու, որովհետեւ ասում են, մենք հիմա էլ ասում են բանը, ինչի պետությունը լրացուցիչ ծախս է դնում քաղաքացու վրա այդ PCR տեստ պահանջելով ամիսը մի անգամ թե երկու անգամ։ Ոչ, ծախս չենք դնում, մենք անվճար պատվաստում ենք իրականացնում։ Այն ժամանակ էլ ասում էին Հայաստանի կառավարությունը պատվաստանյութ չունի, եսա կպրծնի, ուր որ է պրծնում, ա պատվաստանյութ է, չկա։ Այսինքն մենք ինչ ենք կենտրոնանում, ով ինչ է ասում։ Մարգինալ ուժերն ինչ ուզում են ասեն։ Ես էլի կարող եմ քիչ շատ եմ ասում, մենք նոր ենք, 3 ամիս առաջ ենք ընտրություն ունեցել, կառավարությունը մանդատ է ստացել իր ծրագրերը իրականացնելու։ Մենք ամեն անգամ կառավարության նիստում պետք է ասենք 4 հոգի կամ 100 հոգի ինչ որ բան է ասում։ Գնացեք, ես ձեր առաջ խնդիր եմ դրել, հա, ինձ մի ասեք, ով է խանգարում, ով չի խանգարում։ Գնացեք, լուծեք առողջապահության նախարարությունը, պետական մնացած մարմինները, մենք հստակ չենք հավաքվել ասելու, որ ինչ-որ մարդիկ բան են անում, խանգարում են մեզ գործել։ Ոչ մեկ չի կարող մեզ խանգարել գործել։ Խնդիր եմ դրել, գնացեք, լուծեք։ Վատա, շատ վատա պատվաստման թվերը, եւ որևէ ուրիշ մեկից չբողոքեք։ Եվ վերաբերվում է դահլիճում նստած բոլոր մարդկանց, որ գալիս եք, միջնորդում եք, ասում եք, ես ինչ աշխատողը չգիտեմ, վախենում է պատվաստվել, պետական կառավարման համակարգում մարդ չպիտի լինի, որը պատվաստված չլինի։ Անձամբ բոլոր առաջի դեմքերը պատասխանատվություն են կրում դրա համար։ Եվ հերիքա նստենք բողոքենք, ամբողջ աշխարհում էլ այդ նույն բանը կա։ Ամենտեղ մի քանի հոգի հավաքվում են, հակապատվաստումային շարժում են անում։ Հիմա էլ ասում